Dişçe. Ya tabit müdahale sipir science. Ha çe. So վերջնամ բիդեսի։ Այս տարիքին համար ընդհանրապես բուբրիկները գոկտակորձեն բացադրելու համար, չէ՞ մարդկային ամեն ինչը բացադրման են բուբրիկները գործածեն։ Այս տարիքին համար բուբրիկը հարմար է, բայց։ Ճիշտ։ Եվ հարցումը սկիրքի մեջ դա, որ բուբրիկը մեզի բես է, բայց չստար եւ չի գնար ու դե հասալգա։ Հա։ Ահա, հոս լավ օրինակ մնի։ Հարցում ունենք եւ ուղղակի հարցում ունենք։ Հարցումը կարեւոր է, բուբրիկը կյանքի է թե ոչ։ Եվ պետք է հասկանանք ով գսկա եւ ով չի գսկա եւ այլն, հա։ Գամ ինչ, ով ինչ։ Նույնադեն ճիշտ բադասխան մգա։ Բադասխանն է ոչ։ Կյանքի չէ։ Ուրեմն ուղագից հարցումը չէ, բայց հարցումն է։ Ուրեմն այս հարցումը լավ է եւ խոսք էր տա։ Ոս։ Կորցունեություն մը գնանք անել, չեմ գիտեր ինչ կնալալ, խաղմը, երկմը, չեմ գիտեր, բիդե մնացեմ, բայց հոս գնամ տնել հարցումը։ Հա։ Կյանքի եւ ոչ կյանքի բաներ եւ բուբրիկը կյանքի է թե ոչ։ Հա։ Հետը քրքրական է։ Ուրեմն մասմա բդելա։ Ուղղակի ցարսումը չի, բայց մասմա բդելա ավորի։ Այս դարիքի համար չափահասներու համար ոչ։ Հասկացան։ Օկեյ։ Ուրեմն գախում ունի խմբի։ Լավ։ Լավ, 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 ստանդարդները բեք չէ։ Հոս, ես արդեն հարցում ունիմ, որովհետև երկար է։ Ոս միշտ 3-4 փար գուզեմ։ Ինչ պիտի ունենք։ Եվ միշտ կհարցը, միշտ կխնդրեմ, որ ասենք ինչ պիտի ունենք։ Գնանք սկան, որ ավելի սպեսիֆիկ փամ գուզեմ։ Բայց հագրագն է։ Ավելի փած փամ գուզեմ։ Եթե գսես բուբրիկի հակոստումը պիտի շինենք։ Գսես ինչ որ գուզես, բայց եթե գսես այս։ Ոս ավելի փաց է։ Իմ բուբրիկիս համար, թասարանի բուբրիկիս համար, բուբրիկի համար, հակոս ինչ բդլա, բդի կծեմ, իսկաբես բդի շինեմ, հակոս ինչ ավելի փաց է, ավելի ընդրություներ կան։ Բայց երբ որ եւ գսեմ, որովհետեւ ամեն մարդ այսպես լավ։ Եվ որ կփածադրեք ամեն process-ը սկսեն, մինչև վերջը որիչան, ընդրություն չմնար։ Դուք արդեն որոշեցաք։ Այդոր համար միշտ կսեմ 3-4 փարի փամա ինչ է, որ ավելի փածլա։ Ուրեմն ասել ենա, քեզի համար 3-4 փարով ինչ է արդյունքը։ Լավ, ուրեմն բուբրիկին օգնել, բուբրիկին դակցնել։ Գլա։ Գնալալ։ Օքեյ։ Ինչ պիտի անել, անեն որ դակցնե։ Հիմա հոս ես տրեի, որ գոշկագար բաբայեմ ասել, որ եթե գտնա բզդիկ մույկ մը պատրաստել, կամ մամամը փուրտե գլխար, կամ ծերնոտ, կամ փամա, ամեն մարդ փամա արնե, որ ամբուբրիկը դակնա։ Եվ գամալ իրենք հակնին իրենց access panel-ը արարգաները եւ որբեսի community-ին է դա գաբ ունենան դիգնաց միությունը, օրինակ իրենց աբուր մաշինա դլա դբրոցի դիգնաց միությունը, բայց ասի 4 սպարով չեմ գիտերս դեր փիդոկնեք քաղապարի թեմ չեմ համացայնը քաղապարները, բայց ցուն արդեն որոշեցիր, ամեն ինչ որոշեցիր, սխալ չես, սխալ չէ, բայց նույնադեն փած չէ։ Ուրեմն ինչ է նպատակը։ Դդդ շինել, դդդ ինել, անել, ինչ պիտելա։ Ուրեմն դակ փամը շինել։ Դակ փամը, բուբրիկը դակ, յա, բուբրիկը դակ վահել։ Հա։ Եվ մենք մեզի դակ վահել։ Հիմա, մենք մեզի դակցնել մասմանը, կորցունեություն մանը,
պետք է հասկանանք ես երբ որ գմասիմ ինչ գնեմ okay ժամանա ժամբանով պիտի հասնենք պիտի խոսենք անոր մասին բայց նբդագը ինչի ինչ պիտի շինենք ինչ պիտի անենք ինչ պիտի ծեցնենք վեճավորության դնողներուն համայնքին Ասպարակային հոս բուբրիգը, ծմեր վահակուսներով բուբրիգը և մենք ծմեր վահակուսներով։ Okay, Սևան։ Առաջին չորս պարը գարելի չէ բահել միայն։ Եվ պաց է որ։ Բուբրիգին որ չմասի։ Ավոր է, ավոր է։ Պաց է չէ։ Պաց է, պաց է, որովհետև չեմ կիրեր ինչ բես բդնես։ Դուն արդեն կիրես, կուծևըտ Բայց բզդիկի ծևը ուրիշ կնալան։ Ո հիմա ես ասիգա բզդիկներուն հետալ պիտի արձարձեմ, դիսկաս պիտի ենեմ։ Հա, մեր նբդագը արդեն։ Ասկին լեսըմ պլենս է, որ իրենց հետ ամենը պիտի տնեմ, հա, օքե։ Մեր նբդագն է, որ դակցն է, որ հանգիստը լա բոբրիգը, ինչ ընենք։ Ես անցալ շապտվա օրինակ համար հիշեք չէ ինչ էր խոսեր էի կրեր էի, որ չոր դրևներով ծրեն աշխատանք կնեն և բդուղներով համը պատրաստեն։ Ուրեմն աս պանը մտածել եմ վերջ և կոմենտը տեսնել եմ վերջ, ուրեմն ամեն ադամենը չնչեցի և մի անցկեցի օրինակ համար աշնան թեմայով ցուցահանդես։ Բայց ինչ պիտի ցուցադրեն հոն, ինչ պիտի դնեն, ամեն վզդիկները պիտի դնեն։ Փակիցի մեջ աթրի կամ սոցիալ մեդիայի վրա, այսինքն եթե ցուցադրած չենք կրնար գազմագերբել եւ ունակությունը չունին այդ բաները անելու, թերևս միան նկարով սոցիալ մեդիայի վրա իրենց պատրաստածները ցուցադրենք։ Սո ադամը մարամասճուները անեցի, ալանք ցկեցի։ Այս որբեսի նաեւ Եվ ցուցահանդեսը ծեր քրեցի, որտեվ արդատրություն որը լա, product որբեսի լա, ֆիզիկական փամը լա։ Այո, ֆիզիկական փամը կամ փամը որ գնամ դսնել, գնալ թատրոն կամ ինտերնետով փամը, բայց այո, փամը գշինեմ գնեմ, այո, ճիշտ է, սիրեցի ինչպես որը սիր, որովհետև գուզենք որ քնարգենք, օքե, գուզենք որ որոշեն, որ մեծացեն։ Անշուշտ գնախնդրենք, որ հայերնով կմեծացեն, բայց եթե անգարելի է, որովհետև դաս պարքի դեն, օքե, իրենց լեզվով կմեծացեն, հետո գսորվինք ինչպես, ասել ադիգա հայերնով, բայց ինչ է կարևոր է, որ իրենց մի գուկա լուծումը, դուն հարցը և նբդագը գուդաս, լուծումը իրենց մի պետք կա։ Եվ քեշ լուծումը պետք գրնակալ։ Ուրեմն բզիկ մը գսե, օ, գմասի, ուրեմն գրակ մը գրնանք դնեն։ Գնանք դնել գրակի մեջ, դակ բդելա։ Դուն ինչ բդսես, օ, հետը քրքրական քաղապար մնի, ինչ կխորիք, ընենք։ Եթե գսեն, այո, օքե, ինչ կբադահի հետո։ Կշարունակես, որ մեծացեն, Եվ բիդի հասկանան, որ վտանքա, որ կաղապար մանի, բայց չես ասեր, ոչ, որ սխալ ես արդեն գիտեմ, գսես, հա, հա, ինչ հատը կրկգան կաղապար մանիս, այո լորի։ Արդյոք կրնանք թնել, որ դակնալու իր մը բադրաստել գամ ասանք պամը, իրենց կմնա դիգավորոշեն, կուլբա գնա։ Կամ ով գրնա մեզի օգնել, որ դակ ծնենք, դակ բահենք։ Շատ կարևոր է, բիդիկա, բիդիկա։ Կոմյունիտին։ Ուզենք միշտ համայնքի գապ մանենք, նաև թե համայնքը թասրանն է կամ դպրոցն է, բայց գապ մանենք։ Ուրեմն, եթե տեսաք հոս, կպացադրեմ առաջին օրը ինչ պդենեմ հոս կպացադրեմ և վիդիո մը պիտի ունենաք, ինչպես կսկսինք, չեմ գիտեր եթե արդեն տեսաք Echo House-ի մասին է, ուրեմն գնայինք YouTube-ի վիդիոին, հետո ես ցեզի գխոսիմ, բայց իբրև աշակերտները, գսեմ, օքե, ինչու գշինեն այսպես դուներ, ինչպես կնեն, մենք ինչպես կնանք կնել, Ուրեմն ժամանակս կարնեմ, որ մեծացեն, մեծացեն, մեծացեն։
Arachin ankam ushatruchun arachin ankam bidi chen bazkhaner vor evede vrzhervatsen vor usutsich amen inch bidi bahanche bidi se inch petkenenk urimen gespasenk aispes bidala okay pats jamanagov gvarjvin ev vor zarmanazan e desav vor jamanagov ev vor gahaskanan vor irents me petke kan բացխանեն 1000 քաղապարունին եւ գվորոշեն օքեյ լավակույն քաղապարն է շարունակենք եւ այլն եւ ցուկ միայն գհդվիկ գսեք օքեյ օ որոշեցիք օքեյ եւ եթե քեշ քաղապար մնե օ բդի կնան բդի դեսնեն ժամանակով օքեյ անշուշ վտանգով որ բաներ չեն կնե բայց եթե աբուշ փամ մնե փորսենք նայն եթե ճիշտ է Եթե գսե օ բուբրիկը չեմ գիտեր պետք է դուն յետա որովհետև դուն ավելի դակ է Okay դուն գետա Հիմա մենք բուբրիկ չունենք Չունենք օ դերևս փոխենք կաղապարը այսպես բաներ Okay որովհետև այսպես է դկրկրական է իրենց համար եւ այլ critical thinking-ը սորվի եւ մի շատ կարևոր է Եվ եթե գուզեք համը համեցեվով դեսամ երբ որ ինտերվյուներս արի հայ աշակերտներու հետ եւ հարցուցի ինչ բագասե ինչ քեշ գա ինչ չեք սիրել հայկական դպրոցներուն եւ այլն շատ աշակերտտասավ critical thinking չգա մանավանդ հայերենի տասի մեջ հայաբահբություն հայաստան գրոն չեմ գիտեր ինչ եւ պետք է դեվիզ եւ պետք է ասես այո critical thinking քնավ չկա եւ գսեն մենք եթե համաձայն ենք օքեյ համաձայն բդլանք բայց ցեկեք որ որոշենք որ մենք մեզի որոշենք ինչ գուզենք ինչ կարևոր է մեզի համար եւ այլն եւ ես տեսա մի քանի օրինակ տեսա որ ուսուցիչը գսե երբ որ անդանիքը շատ կարևոր է երբ որ անդանիք մա պիտի շինեք պետք է անշուշտ երբ որ գամուսնանակ անշուշտ հայ պետք է ամուսնանակ եւ անշուշտ հայերեն պետք է խոսիկ դուն եւ այլն եւ այլն եւ այլն եւ գսե եւ աշի գիտներ ինչ գսեն օքեյ դերևս համաձայն եմ բայց ես կուզեմ որոշել ցեկեք որ քնարգենք փամ որ խոսինք անոր մասին եւ որոշենք մենք երբ որ դուք գսեք որ պետք է լա Կսկանք, որ հերու է մեզ է։ Ուրեմն այս ստայլը գուզենք փոխել քիչմա, օքեյ։ Որ հարցնենք, միասին լուծենք, միասին փնդրենք եւ քնդենք, օքեյ։ Օքեյ, մեծ նույթ մնի, բուբրիկին վերադառնանք։ Or even bubrik gamasi lutsum magozenk o hose lutsum magozenk or even bidi lutsenk lave gam system magozenk gam pama okay hedo hos kezi amar lave iraganutyan gapa inche menkal gamasink menkal betke հակվինք բաներ պետք է լուծենք այդ հարցը շատ իրական է շատ հիմա ինչպես պետք է գազմագարբենք խումբերը կամ խումբային աշխատանքը ինչ կգարձես նենա հիմա ես ոս կրերեմ լեզվային հաղորդակցությամբ խոսելով այսին խմբային աշխատանքով եւ ոռմաստ պատրաստելով
posters. Mm-hmm. Asta am cărărăm. Poster ma bidi bidi vadrase. Menk menk polori prev meg khump bidenen kam bizi khumperov. Khumperov, khumperov. Okay. Շատ մարդիկ չհասկացան այս այս մասը, այս հարցումը։ Ուրեմն եթե խումբերով են, հետո պետք է մտածենք քիչմա։ Քանի հոգի գա խումբի մեջ։ 2, 4, 10, քանի հոգի գա։ Քեզի համար ինչ հարմար կլա լենա։ Գիտես, քանի ունիս։ Տերևս եթե 20 ունի, եթե 16-20 ունիմ 5-5, 4-4-5-5. Ահ, շատ լավ, օքեյ, ուրեմն գկրես 5-5, 4-4, լավ գլա, եվ հետո, երբ որ խումբի մեջ եմ, իմ տերս ինչ պիտելը, ինչ տերեր պիտի ունենանք, ամեն մարդ նույն պանը պիտենե գամ տեր պիտի դաս։ Tun kides vor tsevavli harmar betelat irents hamar inch gkhoristu yes gkhorim vor amen mart voroshe inch guze kdel gam paktsnel terevs purt gam pamma gdrel yev mets khavakardim vra paktsnel yev amen mek khumpa ir arachar gunena tsmran hakustneru gam tsmran Accessories-ին ինչ կսենք? Accessories, չանքի դա, accessories-ը դա։ Հա, accessories-ը։ Հայ, դա ունա վզնոց բան։ Հարագից, հա, ակուստներ, չէ, հարագա։ Ակուստներում մեջ են վզնոց տալ, կլխարգնան։ Լավ, հոս, քիչ մի ժամանակ պիտի ասենք, որ մտածենք։ Եթե օրինակ փակցնելու զարմը ունենանք կամ իշխանուհի մագը ունենանք կամ եւ գդրելի ջեներալ մագը ունենանք եւ չեմ գիտեր ինչ գա ինչու կարևոր է որովհետեւ արդեն գիտենք բոլորս գիտենք որ եւ որ խումբ մգա միշտ կա մեկ երկու հոգի որ ամեն ինչ կնեն եւ մի սերը չեն քիրեր ուրեն չեն քիրեր ինչ կնեն օքեյ եթե ամեն մարդ թեր ունի գտնալ որ իր թերը շատ լավ չներ կամ լավ չաս գնալ կամ օքեյ պերֆեկտ բի դիչլար բայց թեր ունի երբ որ գերտա դերմա կնաս ասել տուն ինչ թերը Հա, պետք է գնդրես, ուրեմն ինչ պետք է գնդրեք, հոս, օքեյ, որ սկա, որ ես պամը պետք ենամ, անշուշտ ուրիշ պաներ գնանել, բայց կարևոր է, ուրեմն նաև թե շատ պարզ է, ուրեմն լենան թուղթեր պետք բերե, ամեն որ... Բայց եթե նկատի դառնեմ, որ լեզվական հմտությունը աստմրան հակվելիքներն են, դերևս ավելի լավ է, որ ասե, որ օրինակ Ես վզգաբը գնեմ, ես կլխարգը կպատրաստեմ, ես մույգը գամ հովանոցը, որ այդ փարերը քիչմա ավելի կորձած են, փոխանակ, որ մեկը գդրեմ, մեկը փակցնե։ Համաձայն եմ, բայց հիմա գուհիմը չեն գիտեր ինչ պիտի որոշեն, չեն գիտեր լուծումը ինչ պիտի լան, ուրեմն հիմա գուհիմը անթանուր թերեր գուտան, հետո անշուշտ ավելի սպեսիֆիկ թերեր պիտի ունենան ամեն խումբի մեջ, ճիշտ։ Ներողություն, մի դեսեի մեկ ուրիշ փամը որ չմտածեցինք, անալ կգնամ որոշել փուրթե կամ փամբագե կամ այսինքն ինչ գդոր դի էլա, ասենք որ ասենք թե աշունին ավելի թեթև է, բայց ուղագիցը մեր ավելի պետք է հաստ փամը էլա, ասենք գլա երկու փուրթ ասենք պետք է էլա քովքովի անակ փաները կգնան որոշել իրենք ասենք այո ադիգա աշակերտներուն դված առաջարկներ են իրենք կգնան ասել Ճիշտ։ Բերենք կնանը հավաքենք, կտնենա մեկ դունեմ փամը բերե, մեկը փուրս բերե, մեկը բամբակ բերե կամ ինչ բերե։ Այսինքն մտածեի նույնիսկ եթե բաղ անսարնարանի թրածը տնեի եր եւ գրնային ասենք էքսպերիմենտը լա, որ եթե գաշի տնես,
քանի վարգյանեն գանցնի գբախի գորգաշին, եթե փուրտ տնես քանի վարգյանեն գանցնի գբախի, անակ բաներա գրնասներ եւ ասենք գիտնաս որ մեկ ավելի գդակցնես։ Գամ թրչես վրան թրչեն, ըմպերմեաբլ է եթե։ Այո։ Օմյուտես լորի։ Հա, իրենց անորակներում բես էսի գիտնան, որ եթե որ ըմպերմեաբլ է, որ անցրևը լա գրնան անան քակվել, որբեսի ջուրը սահի իջնե վրան չի մնա, չի թրջվին։ Անշուշտ ամենաս բարերը ոչ ես, ոչ տուն, գիտենք որ հայերեն աննյութը աննյութը լուրիշնյութը հիմա, եւ եթե ասենք հայերենները պետք է երբ ջրատապան սկսենք ըմպերմեաբլին։ Միայն գուզեմս էլ որ շատ նորմալ ձևով հիմա գմտածենք գոր, կաղապարներ ունինք գործունեություներու համար, ուրեմն երբ որ այսպես լավ կաղապար ունինք, գործունեություն մը գկրենք, էքսպերիմենտ ունենք, քանի վարի անչեմ գիտեր ինչ, գկրենք, հետո գվերթարնանք, շատ նորմալ է, ուրեմն ես կսեմ, որ հաջորդականությունը պետք է կալենք, բայց իսկապես այսպես գմտածենք. Շատ լավ է, բայց հոս լավ ենք, լավ դեղ ունենք, որ ընդրություն է, լորի գսավ աշակերտները գրնան ընդրել, հոս շատ կարևոր է, չեմ սիրեր միայն, չեմ կիրեր, որիմ են ըմպերմեաբլը պետք ունենա, բիդի ընդրեն քույնը, Ինչ բդի անդրան, ինչ լուծում բդի կդնեն, իրական կորս մա իրենց համար, որ ամեն խումբ դարպեր պաման են, օքե։ Հիմա հոս ես նամակ գնալ կրեր էի, որ ով որ մեզի բդի օգնե անոնց նամակ կրենք, օրինակ Միգնացիության, օրինակ բաբայիմը, մամայիմը, նամակ կրենք, որ մեր բուբլիկը գմսի եւ մենք օգնության պետք ունենք կամ ինչ որ իրենք կսեն։ Շատ լավ կորսունեի չում մը բդելա, սիրեցի, այո նարոդ,